Ուրեմն Ժորժ ջան, բերեք այս եթերը ուրեմն սենց սկսենք։ Բերեք սկսենք նրանից, որ նոր ասացի փոփոխություններ են լինում ու դա արդեն զգացվում է շատ հստակ։ Դա երկու օր է արդեն զգացվում, ուղղակի այսօր վերջնականն եմ, որ ասում եմ բանը տեսա եւ զգացի այդ վերջնական հարվածը, որ բոլորը եւ հները եւ նորերը եւ առողջ նորերը եւ ոչ առողջ նորերը բոլորը հասկացան եւ կամաց կամաց ընդունում են, որ Փաշինյանի հաղթանակը անխուսափելի է, այսինքն ընտրություններին հաղթելու է պարոն Փաշինյանը։ Իսկ երբ նրանք հասկանում են, այնտեղ նրանց պլանները սկսում են կազմավորվել ըստ նրանց հասկացածի, դա բնական է, բոլորիս է վերաբերվում Ժորժը։ Հասկանում եք, Քոչարյանը փորձեց քայլեր անել, որ ժողովրդի մեջ այդ սերմաները, այդ կասկածը, որ կարող է Քոչարյանը վերադառնա, ու այդ կասկածը աշխատեց։ Այնտեղ սադրանքներով բանով արեցին միասին իրենց եղբայրների հետ, մեր ոչ բարի դրածինների հետ, սադրեցին, սահմանները անցան, հազար մի բան արեցին, բայց չստացվեց։ Ու այս մասով ձեզ ասել եմ, Քոչարյանի ամբողջ ռեսուրսները, ունեցվածքը, ուժը, լրատվականները ներդրելա, որ մտնի ազգային ժողով, ոչ թե հաղթի, նա հասկանում է, որ չի հաղթելու, նրա նման անցյալ ունեցողը չի հաղթում, հասկանում եք, միայն եւ միայն այն պարագայում, որ պատերազմ սկսի, մի հատ ահռելի, մի հատ դժբախտություն լինի հայ ազգի գլխին, այն ժամանակ մոլորված ազգը կգնա ու Քոչարյանին կընտրի։ Բայց այդ սադրանքները, այդ պլանավորումը, որ այդ դժբախտությունը ազգի գլխին բերեն, դա էլ չանցավ ի շնորհիվ Նիկոլ Փաշինյանի։ Այս մասով ես խոսացել եմ, ուղղակի մենք խոսում ենք ու անցնում ենք։ Մերի ջան, բարի օր, Մարիանա ջան։ Ուղղակի մենք պետք է հասկանանք, թե ինչ դժբախտությունից ենք մենք խուսափել, պետք է հասկանանք, թե Փաշինյանը ոնց մեզ այս կրակից, որ ասում պատրաստած հների կրակից եւ ոչ բարի դրացի հարևանների կրակից ազատեց։ Հասկանում եք, երբ ազերբայջանցիները եկան Սև լիճ եւ իջան ավելի ներքև, այս Սև լճի 10%-ը սովետական քարտեզներում նրանցն էր, բայց երբ իջան ներքև, Գեղարքունիքում, այդպես այդպիսի բաներ եղան, տարբեր տեղեր, դա ակնհայտ սադրանք էր, որը նախատեսված չէր, որ գնանք հողեր բռնենք, այլ նախատեսված էր գնանք, որ հայերը կրակեն 2000 մեզնից սպանեն ու մենք մտնենք, մենք ստեղից Թուրքիան են կոմից, ռուսն էլ իհարկե հովանավոր։ Սադրանքների չտրվեց պարոն Փաշինյանը եւ ամեն ինչ արեց, որ հները չիրականացնեն իրենց սև գործը, որ չգնան այնտեղ սպանություն, բան ասենք, այդ մերոնց էլ սպանեն, մերոնք նրանց, ու կասեցվեց այս գործը։ Ոչ միայն կասեցվեց, այլ ավելի վատ վերջացավ Ռուսաստանի եւ ոչ բարի դրացիների համար, միջ օրս պրոբլեմի մեջ են։ Ասեմ ավելի, հապկի համար շատ վատ վերջացավ։ Հիմա հասկանում եք հապկի վիճակը։ Հայաստանը Փաշինյանը գնդակը տշել անդեղ, սա պրոբլեմա, եկեք օգնեք ու օգնություն չկա, հասկանում եք դա ինչա նշանակում։ Հապկի հենց համար։ Բայց մեզ, մեր համար որպես ազգ, Ժորժ ջան, մենք պետք է հասկանանք, որ Փաշինյանը կասեցրեց այն գրողը, որ պետք է գար ու Սյունիքը տաներ, պետք է գար ու նորից խլեր հազարավոր երիտասարդների եւ ոչ միայն երիտասարդների խաղաղ բնակչության կյանքեր։ Այդ մարդը փրկեց այդ բոլոր կյանքերը, հասկացողը կհասկանա, անհասկացողին էլ Աստված թող ուղեղու երանտա, որ սկսի հասկանալ, դա հասկանալ է ուղղակի պետք։ Փրկեց հայ ժողովրդին, հասկանում եք։ Դրանով հանդերձ հասկացողները, իմաստունները մեր ազգի մեջ շատ են, ես ձեզ ասում եմ, Ժորժ ջան, հայ ազգին որպես ազգ, ինդիվիդուալ չեմ ասում, կարող է կրթված լինի, կարող է տգետ լինի, կարող է լավ, վատ, դրա մասին չի, բայց որպես ազգ, հայ ազգը իմաստուն ազգ է, հասկանում եք, ու նորից իմաստուն գտնվեց,
Այ ազգը իմաստուն է, դրա համար մենք գոյություն ունենք, միջ օրս ունենք երկիր, ճիշտ է փոքր, բայց մերն է, ու 18-ից ազատ երկիր ունենք, ունենք երկիր, որ չի թռել նստել ինչ-որ մեկի գիրկը, շարժվում է հայամետ, հայ ազգի շահերի շրջանակներում, եթե շահերից բխի, ամեն մեկի գիրկն էլ կբարձանա կիշնի, բայց եթե չի բխում, նա չի անում դա, ու դա է կարևորագույնը. Ժորժան, ուղղակի ժողովուրդը հասկանում են այդ, սեհաների սադրանքը չի աշխատում, ռուսն էլ և ոչ բարի դրացիների մատը մնացել է կներեք արտահայտությանս համար այնտեղը, ընտրություններին ժողովուրդը ընտրելու է պարոն Փաշինյանին, և ոչ միայն ընտրելու է, այն տոկոսների մասին, որը ժողովուրդը խոսում են, կամ ասենք ես ասում էի, չէ, որ ասենք բարձր, ժողովուրդ ասում են 50%, 55%, ժողովրդյան չզարմանակ մեծ մասշտաբով ձայներա գնալու Փաշինյանին, որովհետև ժողովուրդը տեսնում են, լսում են, և հայ ազգը ժողովրդի ամբողջականությամբ ինքը իմաստուն է, հների պարտությունը, հները ընդունեցին, արդեն 2-3 օրը ընդունել են, հասկանում եք, նրանց պապան, նրա այդ մեծագույն պապան, այդ Քոչարյանը չկարողացավ գործը գլուխ բերի, և հները պարտվեցին, ֆալիկանտ պարտվեցին, այսինքն մեծ հաշվով պարտվեցին, նրանք էլ, ովքեր իրենց անցավ գլուխները ցավի տակ դրեցին, կարծելով, թե Քոչարյանը գալու է ու իրենց համար բանա փոխելու, գնացին ընկան ուղակը Քոչարյանի, ու ամսի 20-ից հետո, ընտրություններից հետո, կամաց-կամաց կտեսնեք ու կզգաք ու ականատես կլինեք, որ դրանք բոլորը արժանանալու են, ոչ միայն ժողովրդի ասենք այդ ոչ հարգանքալից դիտարման, այլ նաև օրենքի խստիվ պատժումներով, որտեղ օրենքը աշխատում է Հայաստանում և ավելի շատ աշխատելու է, կառույցները, որոնք չեն աշխատում, այդ մարդիկ, ովքեր գործը լավ չեն անում, գնալու են այնտեղ, որտեղ նրանց տեղն է, աղբամանը։ Ուղղակի հիմա փոփոխությունը ինչու՞մ է, ժողովուրդ ջան, սրանք զգում են, որ Փաշինյանը հաղթելու է, առնետները, որ նավից իջան, փորձում են նորից բարձրանան նավ, իսկ նրանք, ովքեր Քոչարյան են, հներ, մներ ասենք նրանք, փորձում են հիմա կսկսենք վատաբանեն Քոչարյանի և մնացածին, ասենք փորձեն դրանց ներքև սեղմեն, որ իրանք բարձրանան։ Հիշում եք, մի մարդ կար, անունը չեմ հիշում, էլի մազբան չուներ, քյաչալ մարդ էր պարլամենտում, որ վերջի օրը հելավ, ասաց, մերժեք Սերժին, մերժեք փողոցում այդ մեր, հետո մի քանի ժամանակ, հետո մտավ ԲՀԿ, այս վերջերս էլ ասաց, քաղաքականությունը լավ բան չի, ես դուրս եմ գալի քաղաքականությունից, հասկանում եք, այդպիսի մարդիկ շատ կան, հիմա կտեսնենք, ես վերջի ամիսը սկսելա, չէ, դրանք օրեցոր հասկանում են, որ Փաշինյանն է գալու, ու կսկսեն քլնգել այս Քոչարյան մոչան ու փորձեն բարձրանալ այն նավը, իսկ այն նավը բարձրանալը շատ դժվար է, ժողովուրդ ջան, որովհետև այնտեղ կոռումպացված Սերժը կամ Քոչարյանը չի, որ փողմող տասպանան է սարքեն է թաս մտնես, չեն կարալու, հասկանում եք, Փաշինյանը անկոտրելի է, նույնիսկ Փաշինյանի թիմը, որը իդեալ չի, իդեալ թիմ գոյություն չունի, շատ ավելի անկոտրելի և մաքուր և լավ խղճով աշխատում, քան ստեն հները և նրանց